Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, այն սև կնոպկեն, որ կա, երևում է վիդեոյի տակ, դա սեղմեք, արդեն բաժանորդագրվում եք, որպեսզի թարբլուրեր ստանաք, դրեք լայք, կիսվեք ձեր բարեկամների, ընկերների հետ, ինչպես նաև բարձրադասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացում է տրամաբանելու և վերլուծելու ունակությունը, և հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության և խմբավորման։ Եվ սկսենք այսօրվա հաղորդումը առաջինը Հայաստանից, Վանաձորից, որը ինձ համար ցնցեց։ Ուրեմն վիդեո ենք ցեփ Վանաձորից, ես էջիս վրայել եմ Facebook-ի տեղադրել, որ Վանաձորում պարում են դերվիշի պար։ Ժողովուրդ, դերվիշի պարը դա թուրքական հատուկ սեկտային է, որ այնքան են պատտվում, որ գլուխը ֆորմա դանել ներկայացում է սեկտայի տրանսի մեջ գցելու պար։ Ուզում եմ դիմել բոլոր վանաձորցիներին, հատկապես այն տղեկին, որ իրանց համարում են գողական ու լավ տղա, որ ամեն ինչում միշտ ասում ենք, արա, մենք խփող տղա ենք, էս ենք, էն ենք, բախի չեք խփում, այդ ոնց եք թողել, որ թուրքը հասնի ձեր մոտ պարի դերվիշի պարը, հը՞, էդ դուք էտենց միշտ նստող, հելնող են, մի անգամ բռնել են մի հատ ամբողջ բաներ, միջատաբանական այգեր, տառական են բռնել, էսի մոծակ բան ածականներով, կռիս տառական մոծակ, էսի թախտաբիթի, էսինչ, բա այդքան հանցագործ ունեք, Հայաստանի ամենակրիմինալ քաղաքն է եղել ու մնում է, ամեն փողոցի իր հանցագործն ու բան ունի, գողական ունի, բախի չեք խփել թուրքերին, վախեցաք, այդ մենակ հայի հանդեպ եք գողական, դե ձեզ տենա մորթ եք այդ թուրքերին, ես է որ երրորդ դեպքն է թուրքերը Հայաստանում արդեն պահում են իրենց ընենց, սկի թուրքիայում չեն պահում, հենա վիդեոները կա էջի մեջ գցած է, մտեք նայեք, այդ ձեր մեջ այդքան ավտարիտետ չմնաց, ուրիշ վախ խփող տղայեք, գետակ կնստեք մեկի վրա արայի համար կոկորտը կկտրեք կնստեք, բա թուրքիայի տանը դեմ է պարմա դերվիշի պարը, դե արեք, սպասում եմ պատասխանի, ոչ թե ինձ պատասխանեք, գնացեք թուրքին սպանք, թե չէ ինձ եսա կգրեն տակից մեկ, արա, հել է համար է, տասյա, ղրգի ես, դին զանգեք, թե զանգեք ինչ պտի անեք, դե գնացեք մորդ եք, ուրեմն ոչ մեկը չտեսավ, այդ մի բուր Վանաձորում 50-60 000 մարդ ապրում, փրշտած քաղաքի ես ձերի ծենծերը կասեն առողջություն, չտեսակ թուրքերը լույսերով շենքերի բակում կենտրոնում պարում են, վիդեոն կա, մտեք նայեք, տեսեք որտեղ են պարում, ու տեսեք ով այդ թուրքերի թողը, ում տուն են վարձով մնում, ում հյուրանոցում, ով ա բերել, գնացեք մորդ եք, այ քեզ բան, հաջորդ ինչին ուզում եմ անդրադառնամ, ուրեմն ժողովուրդ, ես ասեմ ձեզ, որ այս երկրի, այս 34 տարվա թալանի մեջ ամեն մեկը մյուսին չեն զիջում իրենց այլասերվածությամբ, ոնց որ չկարողանաս որոշես սրանցից որն այլասերված, այս մեկը երկիրն է թալանում, այն մեկը երկրի ընդերքը խորքով ծախում է, այն մեկը Երևանի կենտրոնը զորամասերով, զորքով, զենքով ծախում է, այն մեկը ես իմ ազգի հոգին ու օրգաններն է ծախում, մեկը ամբողջ Հայաստանի ջուրն է ծախում Աֆրիկային, անունները, որ հա ասեմ Սերժ, Ռոբ, Քոչ, Նիկոլ, ոչինչ չի փոխվում, բոլորն են սրա մեջ կան, ամեն մեկը մի բանն է ծախում, բա սրանց է մի հատ պաշտպան ունեն, ուրեմն Ալեքսանդր Կոչուբաև, այ մարդ ազգանունը միշտ ինձ կասկածել էր, թվում էր էս ով է, որ Հայաստանում փաստաբան դասախոս է, պարզվում է ծնվել է Սպիտակում, ազգանունից ու անունից երևաց, որ ընդհանրապես հայ չի, Ջեհուդա, որտեղ Ջեհուդական այդ գծի ազգանունը խփեցի, բերում է Ուզբեկստանի Միջին Ասիայի Ջեհուդների ազգանունը, այս մարդը Քոչուենս քիփ բամնա, անընդհատ ուզում է հանի, բերդի ծիպր չի ստացվում, ստացվում է ձեռի հետ էլ կուսակցություններ է բացում, փակում, բացում, փակում, Քոչուեն մեռելների հետ, այն ջայել մեռելներն լեն գլխով լակոտը թալիխաթախափը մանթաշանը ինչատեսների հետ, այս ինչ այլասերված են, ով է թույլ տվել Հայաստանում Քոչուբաև ազգանունովը կուսակցություն բացի ու իրան էլ համարի հայ, որ ընդհանրապես հայի հետ կապ չունի ու մի բան էլ Քոչեն Սերժես մնացածի փայը պահի, դա թքած ունեմ Նիկոլի վրա էլ, նույնն էլ հետները փայ էլ, հիմա էլ Սաշիկին կանչել են, ընտանիքով կանչել են հարցաքննության, գիտեք ինչ է կանչել ժողովուրդ, ես էլ այժմ շոուն է, որ ինքը պետք է ցույց տա իր նման զոմբիներին, որտեղ զոմբիներն է, քիչ-քիչ հասկանում են զոմբիներին էլ է կծվում, որ տեսեք հլը Սերժենց գործը չենք պրծել, Քոչոյի վրա նոր փաստ դրենք հավաքի, արա ինչ փաստ, միլիարդները արդարացրիք, երկուսին էլ հանիք, էլ խեք կանչեքամ, ինչ թե դու ով ես, որ Սաշիկին կանչես, Նիկոլ, կամ քո փնտիները, դուք ով եք, որ Սաշիկին կանչեք, եւ որ Սաշիկի բուրն եք նայում, Սաշիկն է ձեզ փոխ տալի, որ ապրեք,
Շուն հաճեցնելու պես մի բան է։ Թալանչին է դերասանություն։ Իսկ իրենք որ արդեն իշխանությունից հեռացած են, սա ցույց է տալիս ամենին։ Ու էլի անցան հին, արդեն օգտագործված, փնթացած կեղտոտ վիճակին։ Հեծանիվները առանց նստատեղի հարմար տեղերը մտավ, տեղը լենցրեց, հիմա անցանելի ցույց տալով ինչ են ուտում։ Գնիկի փր տոլմայա փատում էս անում են անում։ Էդի կնգատ պատտաս նախ տոլմեն չի, ես ասեմ, որպես կառավարության պրատակոլ աշխատած մարդ, էդ հավասար տոլմաները հատուկ ձևով փաթաթում էին, բերում էին կառավարության համար դերասանություն, թող կնիկը ճանի, որ էդ ձևի ֆորմայով ապարատային տոլմակարա փաթի։ Էդի մեկ։ Երկրորդը, ցույց եք տալիս ինչ եք ուտում, Նիկոլն ա կրում սնունդը, վայ քորացա ես, խանութից ցելաֆաննե ցույց չի տալի, Նիկոլն ա վեշերը բերում քրտնած բան, հա՞։ Ձվածեղով տոլմա են ուտում, զուգարանը հեսա էլի ցույց կտա դեբիլների համար։ Նիկոլ, քո ժամանակը անցել է զուգարան ցույց տալու ուտելու։ Մենակ այն որ դու շանը ասա, լեզուն հանած ես ուտում, այն որ կնիկը գթալը ուղակի թրչեց ու շպրտեց սեղանիտ, այն որ փիփեր տեր ուտում կորոնայի ժամանակ, ձեր ուտելը մենք տեսել ենք ձեր փնտրությունը։ Քերվեք, հոտ քաշեք, կերեք, քերեք դեմները, հոտ քաշեք, կերեք։ Ձեր մոտ այդ համայն գամման փնտիներ բոլորը պատասխանեք տալու, Աստված վերև կա։ Ու էլ եմ կրկնում, տակ եմ որ գրում եք, ով պետք է ասի, Աստված, Աստված է որոշելու ով է պատասխան, ոչ մեկը սիրավասու չեք ու չենք կարա։ Անցնենք էս հիմարություններից, անցնենք մեկ այլ բանի, ուզում եմ անդրադառնամ պատմության գրքին, էլի 7-8 դասանի պատմության գրքին։ Ժողովուրդ ջան, ինչքան էլ ես ուղտի դեմքով սմբում, որ սխալ բաներ է գրել Ադրբեջանի մասին, հազարամյա հարևան եւ այլն ասես լկտի բաներ, ես անաչառ եմ, ունեմ տեղեր, որոնք պետք է ոչ թե պաշտպանեմ սմբոյին, այլ ասեմ, ես մեկը ճիշտ է գրել։ Հիմա այս Քոչանա Սերժական, որ բոլորի վրա պատվեր կա, որ Հայաստանը ձախողեցին գլուխները կդրեն, արդեն չգիտեն ինչ անեն, ոնց անեն, որ ռուսի աշխի Երևան, վայ ռուս, ռուս, էլ չեն կարում ասեն, ռուսը մեզ կփրկի, ես ակասը այդ մասին։ Մինչև այդ վայ, այն Բորիս Մուրազը փորդ մնա, այն մյուս ոչխարը Էդիկ Պեդիկը գանգուր մազերով ասում են, վերջ, օթանավակայանից ռուսը հելավ Երևանը, բենզինը լցեք, բախեք, ժողովուրդ լցեք։ Հիմա կասեմ ռուսը ինչա եղել, որ ասում են մեկնելի ռուսին փրկի, ասել եմ, չէ՞։ Հիմա հարց եմ տալու, ես որ սենց ցույց եք տալիս, ասում ա սենսացիոն սուտ կրկին գրքի մեջ ուշադիր չենք դա, ինչ չեք նայել։ Հիմա գրել են 1828 թվականին Ռուսաստանը Հայաստանը բռնակացել է իրեն, պիտի գրեն ազատագրել է, ուրեմն ի գիտություն բոլոր ռուսի տակ ընտանիքով բերանները բաց թուրքի տակ մտած բոլոր հայախոսներին Ռուսաստանը Հայաստանին բռնակցել է 1828 թվին։ Փաստը միանշանակ է, եթե չէ բռնակցեց, ոնց եղավ, որ ընդհանրապես վերացրեց պաշտոնապես ճանաչված Ղարաբաղի 5 մելիքությունները, իշխանությունները, ինչի վերացրեց, ինչի իշխաններին վերացրեց, ստի ծարկեց հայկական մարդ, վերեց ռուսամեր Ղարաբաղցուն դրեց, ոնց որ հիմիկվա Ղարաբաղցիքի 50%-ը ռուսամեր են, որ կան հիմա էլ են իրանց պաշտպանում, թաղում են էլի պաշտպանում են, այն նորմալների հետ չեն, բերեց Բեյբութովին, դերեց Մադաթով, բան, ասենց լղոզես, բան, մի 15 տարի հետո ծրեց գնա, դեթո պահիր, թող, եթե այդքան լավներ, այդ ինչի բանը Լեհաստանը գրավելուց մեծ թակավորություն, մեծ իշխանությունը պահեց, հա, Կուրլանդիան, Լիֆլանդիան, այսինքն Լատվա, Լիտվա, Էստոնիա, ոչմեն Կուրլանդիա, Լիֆլանդիա եւ այլն, Էստլանդիային պահեց, Հայաստանինը վերացրեց, բա դրա համար էլ բռնակցած ասա, այլ չասեմ ջարդերի, ես մանրամասն պատմել եմ, որը ոնց են խափե, ինչ են արել, հայերին ինչ օրն են գցել, Թբիլիսում ծրտին ոնց են չորեքթաթ ամբողջ հայ բնակչությանը չորեքթաթ ուղարկել իրենց շպիոնների միջոցով, դրանից հետո ոնց են հայերին գաղտեսնել տվել, մահանաբռնել, ազգանունները փոխել, գաղտեսնել տվել Ռուսաստանում ինչև էսօր։ Այսօր դրությամբ ես պաշտոնական բան եմ ասում, դա ճշմարտությունն է, 20 միլիոն հայկական արյունով մարդկա Ռուսաստանում, 20 միլիոն հայկական արյունով, որի 4.5 միլիոնը մաքուր հայա, մնացած արդեն ձուլված, ռուսը փրկելա, ռուսը փրկելա ձեր մամաների, որ ձեր նման վիժված կա ծնվել, էլի շամպես աճացրեցի։ Անցնենք հաջորդ հարցի, ռուսը փրկելա, ռուսը փրկողա թող իրան փրկի, ես այդ հարցն եք ասեմ։ Հաջորդ հարցը, Հայաստանում դեպքա տեղի ունեցել, որ ես ապշեցի, ապշել եմ ինչի համար, որտեղ ես չեմ ասել, որ այս բան Հայաստանում չէր կարա արել, ու շատ ֆիրմաներ են արել,
Ուրեմն հարկայինը գնացել է ստուգելա, չգիտեմ, 15 տոննա հավի միսա, ինչա հավի, հավի ոնց որ միսը։ Ներվանություն չկարդաց ինչի միսա։ Թաղել են հողի մեջ, որ մեջը բացի լա եղե, ինչա եղե, հա, վիրուս։ Հարկայինը գնացել է, եկել են տերերը փորը հանել, սկսել են ծախել, նորից բռնվել են։ Ուրեմն այս ֆիրմայի բռնվելով չի, այս հենց արել են Հայաստանի, նշում են 1000-ից ավելի ֆիրմաներ։ Դուք պատկերացնու՞մ եք, դուք վերցնու՞մ եք սա, մեջը վիրուս կա, կապ չունի ինչա։ Վիրուս կա, թեկուզ լուծինն ան կապ չունի, տանում թաղել են տալիս, ստուգում են։ Թաղում են, որ դա վերանա հողի տակ անցնի, իրան գնում են հետևից կռանով գնում քանդում, անում է բերում խանութներին հասնում։ Իսկ այլասերվացություն որտե՞ղ կա։ Ասում եմ Գերմանիայում լիդեր խանութներում, որ Եվրոպայի ամենամեծ խանութներից անցնա, բոլոր երկրներում կա Եվրոպա, Ֆրանսիա եկա, Իսպանիա եկա, Դանիա եւ այլն։ Լեհաստան, Մեհաստան, որտեղ ասես կա, Չեխիա, Մեխիա։ Լիդելում, այս մեր տան մոտի լիդելում, մի մարդ բանը գնացել էր, լուծեր են եկել, գնացել էր, բժշկի ապացուցել էին, որ հավի ցանգ է։ Ուրեմն այդ 2-3000 գիպերմարկետի հավը վերացրին, 10 միլիոն էս խանութի վրա շտրաֆ դրեցին, 6 ամիս թե մի տարի էր փակեցին էս բաժինը։ Մի հատ լուծի համար։ Հələ Հայաստան թող մեկը գնա ասի լուծը մենք, թաղ է խանութի մեջ։ Արակ ասեն գնակերած բան բժիշկը պաշտպանի լֆիկին, ապե դու ես մրսել ես երևի բան առես տեղը խմի անցի։ Կամ ով ալուցի համար գնում ի բանդա, բանը խանութին ասում, ձեր սնունդից եմ ենք։ Տենց բան չկա, կամ բժիշկը ռիսկանի, բժիշկը ավելի լավ է լֆիկից 200,000 դրան վերցնի, ուրախացած կամ չվերցնի, վախեցած ասի լֆիկ ջան կյանքիդ մեռնեմ, քան թե բան անի, լֆիկի վրա բողոք գրի թե քո հավից անգե կամ քո եսիմ ճուտից անգե, սեփշանից անգե, որ լֆիկի ամբողջ ապրանքը ժամկետն անցա։ Ինչքան թունաքիմիկատ վերամշակած ապրանքա լֆիկը առնում է։ Բոնո ժամկետած հաց, պեչենի ворթնա ծառնում է, խառնում է ворթնած շոկոլադ բանը, պեսոկը դաբապկանում, սարկման մուկ պեչենի ծախում է շոկոլադը։ Շուն մի հաճեցրեք, ամենի չհատած կասեմ, ոչ մի խմիչք չի համապատասխանում իրականությանը, ոչ մի սնունդ չի համապատասխանում լֆիկի մոտ իրականությանը։ Մենք պրինցիպի համար առ է փորձել ենք, ոչ մի սանիտարական հեղուկ, փոշի, լվացքի չի համապատասխանում։ Մարդիկ ինձ ասել են անունները չտամ, իրենք ներկրող են, իրենք վերում են, շոտ ֆակտուրան ինձ ցույց են տվել, շոտ ֆակտուրայով ասենք թե ես մի հեղուկը, ամանի հեղուկը կամ ես իմ լվացք հեղուկը վրեքը նստած եմ Գերմանիայից վերել ասենք նստած է 7 եվրո, որը համարժեք է 3000 դրամի։ Լֆիկը ծախում է 2.7։ Զարմացել են, իրենց վրա նստած է այդքան, իրենք ծախում են 3.8, լֆիկը ծախում է 2.7։ Գնում բերում, տանում են, տեսնում են մեջի, ընդամենը 20-30%-ն է դա, 70%-ը պարսկական բարֆ է լցած մեջը։ Ահա։ Լֆիկ։ Բա ամեն խանութին է անունը փոխում, թանկացնում է։ Էլ չասեմ, որ Դալմայի մոտինը, ինչա Դալման իբր հարուստների շենքա, Դալմայի մոտինը սասից թանկա։ Լավիկ նոց։ Լավիկի փայերն է ովքեր է, Սաշիկը, Նիկոլը։ Սաշիկը 80%-ը, 20%-ը, 1%-ը, 2%-ը Նիկոլինը, մնացածը Լավոյինը։ Շուն են հաճեցնում։ Ֆիրմաները գնդակը արելու բան եք բոլորդ։ Պաստոն 15 տոննա թունավոր ապրանքա հանում ծախում եք 1000-ավոր տոննա, ժողովուրդը դրա համար 20-22 տարեկան մեռնում արա։ Չհաշված օրական սպանությունները։ Թուրքը հելնում դերվիշի պարապարում, էմի թուրքը ձորի մեջ երեխայա ծեծում, բայց այդքան օրական Արարատի մարզում թաղապետանի մոտ մարդու դի են գտել։ Անհայտ, այդ ո՞նց եղավ, առաջ Հայաստան այդքան անհայտ դի չէին գտնում։ Ո՞նց է օրական 5-ատ ավարիա, 10-ատ ավարիա, 5-ատ անհայտ դի, 10-ատ դի, ջրոփորում դի, գետի մեջ դի, էստեղ դի։ Քտներից է տակալու բոլորի 4 ղեկավար, ձեր լպստվողներով, ձեր թիմով, ձեր հաշվին ապրողներով, ձեր սիրաշահողներով ասել եմ 350,000 մարդ Արցախից եկածներն են այդ։ Դուք շանորի եք ելնելու, աստված ձեզ հասցնի։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ ասել, Արթուր Ալեքսանյանի հարցն է։ Արթուր Ալեքսանյանը երեկել Ֆրանսիայից էլ դիմեցի, այո, ճիշտ ասում, այս է որիորդ անգամ Արթուր Ալեքսանյանին բողոքարկել են սխալեն դատում, ոնց որ ինադու հայերի հանդեպ բանանեն։ Ուրեմն Պարսիկը կանգնած էր գծից դուրս, այդ կլորից դուրս, չնկատեցին։ Այն անգամ էլ Արթուր Ալեքսանյանը, հիշում եք, որ ասեց հաղթելու համար պետք է ռուսը լներ։ Էլի Արթուր Ալեքսանյանին փորձեցին նսե մասնել եւ այլն, չնայած Արթուրը չի ազդում, միշտ է հաղթողը, անկախ նրանից մեր տղեկը ովքեր մասնակցել են, մեր օլիմպիականները հաղթել են, թե չէ, մենք պարտավոր ենք պաշտպանել իրանց։ Չհաղթածին էլ հետը կապ չունի, ինքը հաղթելա թե պարտվելա, որտեղ մեր աջակցության շնորհիվ են այդ տղեկը շարունակաբար աղջիկները տղեկը հասնում արդյունքների։
Չի կարասը արադ է մեր ես են, կողքիսն է, թուրկյան Հայաստանից հետա։ Բայց նրանք իրանցին չեն կծում, Հնդկաստանը 1.6 միլիարդանոց պետություն Հայաստանից հետա։ Եվ նման բան էր, ընենց որ մենք պարտավոր ենք մենոց մասնակցենք, ամելի օլիմպիադան չի պրծել է, շտանգեն կա, այսօր վաղը, վաղը չեմ իսօր։ Թողնենք էս էլ, ու իմացեք, որ միշտ պտի պաշտպանենք, շնորավոր ենք մեր տղեկին հաղթանակի համար, իսկ ով չի հաղթե, էլի շնորավոր ենք մասնակցության համար, քաջալեր ենք, որ առաջ ընկնեն, բոլորին։ Անցնենք հաջորդ հարցին, որ իմ համար ամենա հետաքրքիրն է այսօր։ Ուրեմն հնդկական ակաշները, որոնք արդեն քանի օրացույց են տալիս Հայաստան են գալիս, ակաշն ինչա հակաօդային պաշտպանության միջոցա 4-ից 25 կիլոմետր օդի մեջ խփող։ Սա շատ լավ բան է, լավ էլի կրկնում եմ, լրիվ շվեդական, ինչու՞ չէ նաև իսրայելական համատեղ գործողության շնորհիվ, եւ դրա համար էլ այս սրանք պիտի կարողանան Հայաստանում որևէ հարց լուծել անպայման։ Ուրեմն գնանք Ռուսաստանին ու Ադրբեջանին։ Նախ առաջինը գնամ Ադրբեջանին, հետո գնամ Ռուսաստանին։ Ուրեմն Ադրբեջանի Ալիևը գնացել է Միջինասա, Ժողովա, իբր թե ստից կարսով ապրանք տանենք, էս տանենք, որը ըտենց էլ իրան չարթարացրեց, այսքան տարի բացել են, էլի հիշում եք, Օսկանյանը, որ ասում էր Հայաստանով, հետո էլ ասում է ես Թուրքի դեմ եմ, ասում էր Հայաստանով անվճար անցկացրեք, մենակ մեզ դուրս չթողեք, խնդրում ենք, հիշում եք, չէ՞ Քոչոյ Օսկանյանը, Հայաստանով անցկացրեք անվճար, մենք գումար չենք վերցնի, հարկ չենք վերցնի, խնդրում ենք սակավ թակավին, սենց խոսալով։ Բա ինչ ես իմ ասում, չէ՞ մենք Թուրքի դեմ էին։ Բակո Սերժիկին, որ պաշտպանում եք Սերժիկի, առաջին ինքը չգնաց բանը Թուրքիի հետ պայմանագիր կնքելու։ Էդզիկն Ալբանդյանի հետ։ Իշկան Էդիկ Պեդիկ է Սերժի թիմում է։ Բաժանել են իրար մեջ։ Եվ դրա համար Ալիևը հիմա այնտեղ գնացել է, մի կողմով ասում է եկեք առևտուր անենք, եկող կողմը, որը հաջորդն է Թուրքիայի գործողությունն այն կկատարում, որպեսզի ճերև այդտեղ հայտնեց իր աջակցությունը ռազմական խորհրդին իբր թյուրքական պետությունները, այսինքն իրենք լավ գիտեն, այն ասածած լինում է, որ Ղազախստանի վրա հարձակվելու են։ Հիմա ես դրա պատասխանը կտամ։ Հիմա չնայած Ալիևը կյանքում չի կարողանալու օգնել Ղազախստանին, քանի որ ինքը գտնվում է ռուսի ձեռքտակ հանգարց օգնես տեղում կփաղեն, բայց թե ինքը Էրդողանի ասածը հասցրեց տեղ։ Ինչ է կատարվում Ռուսաստան։ Ուրեմն զարմանալի տարօրինակությամբ ռուսական զորքերը այն կարգին հետ փախնում, որ ասում է Կուրսկի մնացել է 40 կիլոմետր, այ մարդ։ Ուկրաինական զորքերը համաշխարհային ռեկորդ խփին 2.5 օրում 60 կիլոմետր։ 60 չէ, 60 72 կիլոմետր։ 2.5 օրում 72 կիլոմետր։ Սա համաշխարհային ռեկորդ է, օրը 35-36 կիլոմետր է բանը հասնելը մարշպրասոկով։ Հիմա Կուրսկի մոտից էլ են դուրս գալիս Պյուտինը, Վլադիմիր Վլադիմիրիչ Պուտինը, ասենք Նիկոլի Բարբարով Վլադիմիր Վլադիմիրիչ Պյուտինը, ասել է, որ ով որ կամարով փախնի Կուրսկիից 10,000 ռուբլի փող են տալու իբր ճամփուծած։ Հիանալի է, 40,000 տան փախեք։ Պայմանավորված շոու թե միամտություն։ Իհարկե պայմանավորվածություն։ Ես երեկ ասում եի Կուրսկը կփոխեմ մի կամ երկու նահանգի հետ, բայց հիմա ոնց նայեմ եմ ընդհանուր իրավիճակին, միայն Կուրսկը չի հարվածի տակ։ Հարվածի տակ այսօր շատ ուժեղ է Լիպեցկը, դե Բելգորոդի մասին չխոսամ, եթե հարցակումը ասեն շառնակվի Բելգորոդն էլ կգնի, Լիպեցկն էլ կգնի։ Եվ դուրս է գալիս, որ զարմանալու են թիվ, նայեք, ես համեմատեցի իրար, 27,000 քառակուսի կիլոմետր դա Լիպեցկն է, 25,000 քառակուսի կիլոմետր Բելգորոդն է, և 30,000 քառակուսի կիլոմետր դա Կուրսկի մարզն է, 3-ն իրար հետ անում է 82,000 քառակուսի կիլոմետր, դե ծայրերով պլյուս մինուս 82,000, ռուսների գրաված տարածքները զարմանալիորեն բռնում է 100-102,000 քառակուսի կիլոմետր, ինչի՞ չէ, որ ցանկացած ռուս, թեկուզ մեր հայերը ասենք, օրինակ եմ ասում, դու հիմա կուզես Հայաստանի 300 քառակուսի կիլոմետր քեզ հետ տան, թե ինչ ասեմ, ախր մեր բոլոր կողմերից մեր հողերն ա, մենք չենք կարա դա ասենք, չիլնի էլի, ասեն 300-ը հետ տան, թե 300 տան Տավուշից, բանից դու ասա, Ադրբեջանի Ղազախի շրջանից կամ Նախիջևանից, մեր համար երկուսն է մեր հողն ա, հայի դեպքում չի լինում, կամ Վրաստանից կամ Իրանից, բոլորը մեր հողն ա, չի լինում, հիմա նույն տարբերությունը ռուսներին չի, հիմա ավելի լավ ա Ռուսաստանի ճանաչված 3 մարզ իրան հետ տան, թե Ուկրաինայի 3 մարզը գրավի ու դրա պատճառով պատերազմ, բնական է 3 մարզը հետ տան։ Այսինքն շատ հավես շոու արեցին, 3 մարզ կգրավեք, հետո կնստենք բանակցության, 3 մարզը հետ կտանք, որտեղ Պուտինը հասկացա, Պուտինին ապացուցեցին, որ ինքը պարտվելու է։ Բայց ըստ պարտության մեջ մեկ բան է կա։ Ուրեմն այսօր հարց տվեցին Զատուլինին, այն գեղեցիկ, այն որ ասում էին հայասերին, ասին հապկը որոշելա դիմի Ռուսաստանը հապկին, որ իրան օգնեն, ձեռ առավացեց
Ինչա դուք խո դեպիլ չեք հայերին ենք դիմելու թե ղազախներին, այսինքն այն երկու երկրների ովքեր հապկին աչկոցած չեն ուզում տեսնել։ Չէ՞։ Դիմեք Ադրբեջանի։ Այդ ես եմ ասում։ Եվ դրանից անցելա մի ժամ Պուտինը հրապարակեցին, որ Պուտինը խնդրել է հապկին, որ իրան օգնի, օգնի բա չօգնի։ Օգնի բա չօգնի հապկը։ Ինչին օգնի։ Այս սուտ սերիալին, բնականաբար այս սերիալի մեջ այդպես բան չեն լինելու, բայց թե։ Հիմա հաջորդ հարցը, ինչի մասին ուզում եմ խոսել, ամենաուժերն է նաև։ Տեսեք, այս երեք մարզից բացի, հետաքրքիր լուրական էս Ռուսաստանի Կրասնոյարսկի մարզից, որը ես երեք ջեր առաջորը ասեցի, հավանաբար նոր մայրաքաղաքը, որ ստեղծելու են Կրասնոյարսկ կամ Նովոսիբիրսկ կամ Տոմսկ։ Դե երեք ասեցին, խոսեցի ասվեն ինչ-որ Նովոսիբիրսկի ինչ-որ կրետերիաներ չունի, Տոմսկը փոքր է, Կրասնոյարսկը հսկա է։ Բնականաբար Կրասնոյարսկը մեծ է Տոմսից, Տոմսկից 3-4 անգամ։ Հա, հիմա տեսեք ինչ են անում, խոստից վրա ոնց որ շարունակություն եկավ, այսօր օրենք հանեցին, դարավ 16-րդ մարզը, որը արգելում է Կրասնոյարսկում ընդհանրապես էմիգրանտներին, միգրանտներին աշխատելու համար, այսինքն խոսքը գնում է տաջիկ, ուզբեկ և այլն, ովքեր պետք է տաքսի և այլն մնացածը աշխատեն։ Սա եղավ Ռուսաստանի 18-րդ մարզը, որ կտրուկ արգելում է միգրանտներին աշխատել։ Միամտություն, թե հենց այնպես, իհարկե միամտություն չի կարող լինի, ոչ մի որոշումը միամտություն չի։ Բայց այստեղ մի հարց գնաց, ինչի էսպես արագ-արագ ռուսները տալիս են հողերը, որ հետագայում պատերազմը պրծցնեն բնականա, որտեղ Ռուսաստանը լա քայքայում, ես համաձայն եմ, եկավ այստեղից մեկ էլ Իսրայելից մի հատ հետաքրքիր լու, Իսրայելը հայտարարեց, որ երբ որ ռուսները եւ թուրքերը, տեսեք Պարսիկյանը չտվեց, հա ասում, Պարսիկը կանգնածա Համասին, բայց Համասի հիմնական ուժերը, ասեց բանակի հատուկ ծառայության գեներալը Իսրայելի, որ ամենաուժեղը Համասի պաշտպանողները տակից լիցքավորովը զենք տվողը դա Թուրքիան ու Ռուսաստանը։ Ռուսաստանը հիմա պատժվում է, ուշադրի լսեք, սա պարզվում է ջուկների ձեռքն է կա։ Միանշանակ Ռուսաստանը հիմա պատժվում է, բայց Թուրքիան էլ է պատժվելու, որովհետև Համասին օգնողները պետք է պատժվեն։ Իսկ ասին Իրանի համար ինչ եք ասում, ասեց մենք մինչև հիմա երկիրը շոկի մեջ է, ճիշտ է մենք հանգիստ ենք վերաբերվում, որովհետև պատերազմին միշտ պատրաստ ենք, բայց ժողովրդը վախի ու շոկի մեջ է, քանի որ ամեն վարքյան սպասում են Իրանի հարվածին։ Իսկ Իրանը լուրա նշանակում է ինչ-որ մեծ բանա պատրաստում, բնականաբար մի բան լինելու։ Սա էսպես ժողովուրդ ջան այսօրվա մասին, թեկուզ կոմպակտ է քիչ է, լնայեմ քանի րոպե է, հա 23 րոպե։ Բայց կարևորը բոլոր նյութերին ես փորձեցի անդրադառնալ, որովհետև ժամ-ժամ փոխվում է ընդհանուր իրավիճակը, ժամ-ժամ փոխվում է լուրերը, եթե որևէ արտակարգ դեպք լինի, նորից կանդրադառնամ։ Ուզում եմ ձեզ մաղթել հաջողություն մեր հայ ազգին երկար տարիների կյանք, հայ միջալյոց ասեմ, որ Լարսի սամանին 8-ից 10 կիլոմետր արդեն դարը հերթը, մարդկանցելի ջարդում են Լարսը, ռուսները բան որ լցվեն Հայաստան, բնականա Ռուսաստանի հայերը նույնպես։ Այն որ երկու օր առաջ ինձ ինչ ասես քֆուր գրիկ Պուտինի համար այդ ռուսամեր հայեր ու փակ անուններով կամ ստից անուն գրած ռուսատար։ Հիմա դուք այն որ բաց տարով գնեիք հեռախոսի համար գրեք զանգեմ, կիմանամ ով եք ու ինչ պատասխան կտամ, բայց որ դες փակ ԱԳԼՊԿ-ը 3 տար Game Zone կամ եսի ինչով որ բան եք գրում, միանգամից բլոկվում եք։ Դուք հիմա հասկացա որ հասկանում եք որ դուք ձեր տունը քանդում եք։ Դե հիմա էլ պաշտպանեք Պուտինին։ Հիմա էլ պաշտպանեք Պուտինին, ասեք ռուսը փրկիչա, տեսեք էս երկորա Սիերժնու բանը, Քոչերյանի թիմը, դե բաժանել են, չէ՞, դերերը բոլոսները ռուսի տակ են, Քոչն ու Սերժն այնց են արել, որ իրանք դառնան ռուսի տակ, իբր Նիկոլը ռուսի դե։ Էս երկորա չեն ասում, ռուսը մեզ փրկիչա, բա ուր կորակ այդքան։ Երկոր առաջ Էդիկ Ղազարյան գոռում էր, «Վայ, ավտոները լցեք, ռուսը դուս եկավ մեզ սպանի»։ Բա ուր է ձեր քրքիչը։ Ինչի՞ մա չեք գոռում, ռուսը Հայաստանից պահանջել է զորք, որ օգներ իրան կրվի։ Հիմա ով է ուն քրքիչը։ Ասել եմ, չէ՞, հիշեք 2021 թվականի հունիսի հաղորդումը սպասեք, նայեք ասի, Հայաստանը Ռուսաստանին ավելի պետք է, քան Ռուսաստանը Հայաստանին։ Խոսքս հիշեք, որտեղ կորցնելով Հայաստանը Կովկասը ձեռից թռնում է։ Իմիջայլոց Կովկասում էլի պատրաստվում է հզոր մի հատ հակառուսական շարժում, որը սկսելու է Դաղստան, Չեչնիան ձև կտա դենի ազգ դավաճանը, դու ասես Ախմեդովը, ազգ Կադիրովը, ազգ դավաճանը, էլի
տերորիստից ռուսներին սպանեց, հետո ընկերներին գլխից խփեց, տարավ ռուսական, հիմա նույն հաջողությամբ ռուսներին կխփի, էլի կգնա ղեկավար։ Շատ մեծ հյուսիսային Կովկասում դեպքեր է սպասվում, ահա որ արունոտ։ Տեսեք, ես ինչ ասել եմ եղել, Մոսկվան ասում էի կրակների մեջ ալնելու, Ռուսաստանը վարվելու, ինչ ասես գրում էիք, էլ ռուսատար, էլ հայատար, մենք մեր ծառն ունենք, մի հատ կնիկ էր գրել ծառը, էլի, այնպես բաներ եք գրում հայոց անգամ, մենք մեր ծառ ունենք, դուք ո աղքատ Հայաստանի մտածի մտածի, ու հայեր, դե հիմա քո աղքատ, հիմա տեսնեմ դու սահմանը անցնում ես, թե չէ, դգին, կանցնես, քեզ կգտնես, թե չէ, դիմում եմ Հայաստանի բոլոր վարձողտուն ու ծախողներին, գները բարձրացրեք, ազնվությամբ հաստումա բարձրացրեք, որ մինչև այսօր գիտեին, որ պատերազմը օրն է 1000 անգամ զգուշացնում էին, էլի ինդեկ կպացմը բարձրացրեք, չեն ուզում թող գնան յուղերը ծաղկացնեն, սաղ յուղերը դատարկա, թող գնան յուղերը վարձեն, ի՞նչ է եղել, որ թող գնան, ազնվությամբ եմ ասում, թող գնան, գալիս են սահմանը ջարդմեն, թող գնան, այն բանն է գրել էր երեկ այդ սուտ Տիգրանա Շենի չհանձնվող, չհանձնելու եսին բան, Սիրանուշեր ինչ էր անու, Ալա Լևոնյանի պես են Սուսլիկ գլազոկից, ոնց որ նա իմ արդը դեմքով, գրել էր, հայ ռուսները գնում են Հայաստանից, ավելի լավ երկրներ, մենք ռուսներին նեղացրինք, դու նեղացրիր, հա, դու ռուսի տակ բերանդ բաց պարկած ես, դու ոնց նեղացրեցիր, այդ դրա համար մեր հայազգը լավ ալնելու, հիշեք բոլոր տեղերը, ով հային դեմ է եղել, վատանալու այդ երկրները, վատանալու է առելի, բոլորը ձգտելու են գան Հայաստան, այս խոսքս հիշեք, եւ խոսքս ուզում եմ ավարտեմ ամենօրյա մաղթանքով, խնդրում եմ իմ հետ մաղթեք սրտանց, որ կատարվի ու բարձրաձայն, մահ հայազգի թշնամիներին կապ չունի, ներքին թե արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում, ամեն ինչ